Ողջույն։ Սիրով ողջունում եմ ձեզ իմալիքում եւ ցանկանում կիսվել նոր թխված քաբլիթի բաղադրատոմսով։ Պատրաստելու ենք բիսկվիտային թխված քաբլիթներ միմյանց միացած համեղ միջուկով։ Եվ այսպես վերցնում ենք 3 ձու առանձնացնում դեղնուցներ սպիտակուցներից՝ 1 պտղունց աղ, 30 գրամ օսլա, 60 գրամ ալյուր եւ 50 գրամ շաքարավազ։ Սկսենք սպիտակուցներից։ Սպիտակուցներին ավելացնում ենք մի պտղունց աղ եւ հարում։ Հարում ենք նախ ցածր հզորության տակ, ապա սճանաբար ավելացնում ենք հզորությունը եւ հարում միջև պինդ բեզը ստանալը։ Պատրաստի բեզեն դնում ենք մի կողմ եւ հարում դեղնուցները։ Դեղնուցներին ավելացնում ենք ամբողջ շաքարավազը եւ հարում միջև զանգված ավելանը եւ սպիտակի։ Ապա միմյանց խառնում ենք ալյուրն ու օսլան եւ մաղի օգնությամբ ավելացնում դեղնուցային զանգվածին։ Խառնում ենք, ապա հարիչով հարում մի քանի վայրկյան միջև համասեր զանգված ստանալը։ Հարիչը դնում ենք մի կողմ եւ ստացված զանգվածին քիչ-քիչ ավելացնում բեզեն։ Խառնում ենք զգուշությամբ, որպեսզի հնարավորինս պահպանենք ստացված ծավալը։ Եվ այսպես աստիճանաբար ավելացնում ենք բեզեն, մինչև որ այն վերջանա։ Վերջում ստացվում է ահա այսպիսի խմոր։ Հարմարության համար խմորը տեղափոխում ենք խոհարարական պարկի մեջ, եզրը մի փոքր կտրում, ջեռոցի տապակին դնում ենք յուղաթուղթ և ստացված խմորից փոքրիկ շրջանակներ տեղադրում յուղաթղթի վրա։ Աշխատում ենք, որ շրջանակների տրամագծերը լինեն հավասար։ Թխում ենք նախապես 175-180 աստիճան տաքացված ջեռոցում 8-ից 10 րոպե, կախված թխված քաբլիթների չափից և ջեռոցից։ Պատրաստի թխված քաբլիթները հեռացնում ենք յուղաթղթից և թողնում, որ սառչեն։ Սառելուց հետո միմյանց միացնում ենք ցանկացած միջուկով։ Դա կլինի ջեմ, խտացրած կաթ, կրեմ, ինչ որ կա ձեռքի տակ։ Վերցնում ենք համապատասխան տրամագծի շրջանակներ, մեկի վրա դնում ենք միջուկ, մյուսով ծածկում։ Եվ այդպես շարունակում ենք մնացածները։ Եվ այսպիսի արագ և հեշտ եղանակով ստանում ենք թխված քաբլիթներ։ Մատուցելուց առաջ ցանկալի է թխված քաբլիթները տեղափոխել սառնարան մի քանի ժամ, ապա նոր բոլորին հրավիրել թեյի սեղանի շուրջ։ Եվ այսպես թխված քաբլիթները պատրաստ են։ Հուսով եմ տեսանյութը ձեզ դուր եկավ, սեղմեք լայք, կիսվեք ընկերների հետ։ Ալիքին աջակցելու նպատակով տարածեք ալիքի հղումը բոլոր սոցցանցերում։ Բարի ախորժակ։